Բարև ձեզ, սիրելի ոսկե պարտցիներ և սիրելի բաղանիցցիներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար, ես ինչպես նախկինում պայմանավորվել էինք, ասել էի, որ երբ որ ձեր բնակավայրի հետ կապված գործնական խնդիրներ կլինեն լուծելու, ես կգամ և անձամբ ձեզ հետ կքննարկեմ և կզրուցեմ։ Հիմա ինչ գործնական հարց եմ եկել ես ձեզ հետ քննարկելու։ Խնդիրն այն է, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման և սահմանագծման գործընթացը մտնում է գործնական փուլ։ Ինչ է նշանակում սահմանազատում և սահմանագծում։ Կոնկրետ ընդհանրապես և կոնկրետ Հայաստանի Հանրապետության դեպքում։ Դա նշանակում է գնալ և գետնի վրա տեղորոշել, թե որտեղ է սկսում Հայաստանի Հանրապետությունը։ Մենք բոլորս գիտենք և դուք էլ գիտեք, դուք ինձնից լավ գիտեք, թե որտեղ է սկսվում կամ որտեղ է ավարտվում այդ նույն բանն է, նայած որ կողմից նայես Հայաստանի Հանրապետությունը, և ես վերջերս նաև ցույց եմ տվել։ Ուզում եմ ձեզ էլ ցույց տամ։ Հայաստանի Հանրապետությունը։ Սա մեր և ձեր իմացած Հայաստանի Հանրապետությունը։ Եվ սահմանագծման ու սահմանազատման գործընթացը հետևյալն է, մենք պետք է գնանք սահմանագծման մեր հանձնաժողովները, պետք է գնան և տեղում որոշեն, թե որտեղ է սկսում Հայաստանի Հանրապետությունը, և դա պետք է դառնա Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանական Հանրապետության միջև պետական սահման։ Հիմա ինչ ենք մենք այս հատվածին անդրադառնում։ Եվ ինչի ենք հիմա եկել կոնկրետ ոսկեպարի հետ այս հարցը քննարկում, որովհետև կան որոշ խնդիրներ, որոնց հետ կապված հիմա մենք քննարկում կանենք։ Ես ուզում եմ ձեզ հետ բաց և անկեղծ լինել, չնայած միշտ էլ բացերով անկեղծ եմ և ձեզ հետ և մնացած բոլորի հետ։ Արձանագրումը հետևյալն է, որ մենք տեսնում ենք, որ իրական հնարավորությունը սահմանազատման և սահմանագծման գործընթաց սկսելու կարող ենք իրականացնել այս հատվածում, բաղանիսից բերքաբեր ընկած հատվածում։ Ինչն է այստեղ առանձնահատկությունը և ինչ առանձնահատկություն կա։ Գիտեք, որ Ադրբեջանը բարձրաձայնում է 4 գյուղերի մասին, 4 ոչ անկլավային գյուղերի մասին ենք լավոր խոսում։ Գիտեք, որ մենք բարձրաձայնում ենք 31 գյուղերի մասին, մենք բարձրացնում ենք այդ հարցը, իրենք բարձրացնում են այդ հարցը, և այս քննարկումները, երբ որ մենք ուզում ենք այս քննարկումներում առաջ գնալ, անգամ եթե հենվում ենք այն տրամաբանության վրա, որ մենք 31 բնակավայր ունենք խնդրահարույց վիճակում, իրենք դրանից պակաս, Ադրբեջանը օգտագործում է մի այսպիսի փաստարկ, որ ձեր, այսինքն Հայաստանի Հանրապետության բնակավայրերից ոչ մեկի բուն տարածքը Ադրբեջանի վերահսկողության տակ չի, այսինքն գյուղի բնակելի տարածքը Ադրբեջանի վերահսկողության տակ չի, և իրենք ինչ են ասում, ասում են, որ եկեք ուրեմն փոխադարձաբար բնակավայրերի բուն տարածքները ազատենք, հետո քննարկենք, խոսենք գյուղի գյուղերի բնակավայրերի կենսական նշանակության տարածքների մասին։ Իհարկե մենք հակադարձում ենք, մենք ասում ենք, որ գյուղը միայն գյուղապետարանը չի, գյուղը նաև նրա կենսական տարածքներն են։ Նկատի ունեմ այդ քննարկումների ժամանակ մենք բոլոր փաստարկները բերում ենք, և այդ փաստարկները արդարացի են,
Եվ մեր քաղաքականությունն է նա, որ մենք պետքա պատերազմ թույլ չտանք։ Մենք պետքա թույլ չտանք պատերազմի սկսում։ Եվ այսա նաև պատճառը, որ մենք որոշել ենք, որ մենք պետքա գնանք այս հատվածներում Հայաստանի Հանրապետության սահմանի ճշգրտման։ Ու դա անում ենք ոչ միայն հանուն Հայաստանի Հանրապետության, այլև կոնկրետ Ոսկեպար գյուղի համար, Կիրանց գյուղի համար, որպեսզի ապահովենք այդ գյուղերի անվտանգությունը։ Մի րոպե, ես ձեզ ասեմ ձեզ, եթե մենք կանգնենք, հիմա տեսեք, շատ ճիշտ ակնարկ արեցիք, ասցիք սենց թե նենց սկսելու է պատերազմ, բայց ես ուզում եմ երկու իրավիճակներ մենք հստակ իրարից տարբերենք, եվ որ ասցի որտեղ եք կանգնելու, ասցիք ստի, ճիշտ ասցիք, ուրիշ բանա մենք ստի ենք կանգնած, թե ընդի ենք կանգնած։ Դա իրավիճակի եւ լեգիտիմության եւ օրինականության շատ մեծ տարբերությունը, որովհետեւ եթե մենք կանգնած ենք ստի, մեր կանգնած տեղը օրինական է եւ որևէ մեկը մեզ խփելու, մեզ հարվածելու իրավունք չունի։ Երբ որ մենք կանգնած ենք ընդի, մենք դառնում ենք թիրախ։ Այս է ամբողջ խնդիրը, որովհետեւ սա ի՞նչ է ժողովուրդ։ Սա Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքն է։ Ես գիտեմ նաև, դուք հիմա տալու եք հետևյալ հարցը եւ տենց հարց չկա, որ դուք տալիս եք, բայց մենք մեզ չենք տալիս։ Ես ձեզ երաշխավորում եմ, որ չկա տենցած, ընդհակառակը, կամ բազմաթիվ հարցեր, որ ձեր մտքով չեն անցնում, բայց մենք մեզ տալիս ենք այդ հարցը։ Հիմա մեր խնդիրը, դուք պիտի հարց տաք, ասեք լավ, եթե մենք ստեղ գալիս ենք եւ հստակ կանգնում ենք մեր սահմանագծի վրա, Ադրբեջանը մնացած բոլոր տեղերում, որտեղ ինքը սահմանագծից առաջ է, ինքը նահանջելու է միաժամանակ, ես ձեզ ուզում եմ ասեմ, ոչ, չի նահանջելու, բայց սա իրադրության մեր գնահատականը չի փոխում։ Ինչի՞, որովհետեւ այս իրադրության մեջ մեզ ավելի լավ է, մենք կանգնենք մեր սահմանագծին և լինենք պահանջողի դերում, որ մեր տարածքից պետք է դուրս գաս, քան թե մենք կանգնած լինենք մեր սահմանագծից առաջ, իմանալով, որ նրանք դա որպես թիրախ օգտագործելու են։ Ստեղ հարցը գյուղի մասին չի, ստեղ հարցը հետևյալի մասին է. Հայաստանի Հանրապետությունը որտեղ է սկսում, որտեղ սկսում է Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետությունը այդտեղ ասում։ Շատ լավ, մեր ժամից 200 մետր ներքև այդ որ տների մասին ենք խոսում, ասենք օրինակ Բերդի տարածաշրջանի Այգեպար գյուղում, ասենք տասնյակ տներ կան, որ իրանց զաբորի, իրանց այգու մեջ դիրքեր են դրած 30 տարի։ Բայց այդ որ ասում եք, այդ իրավիճակը, մենք այս պրոցեսում 3 հարցի պետքա նաև լուծում տանք։ Առաջինը անվտանգությունը, երկրորդը ֆունկցիոնալը, ճանապարհների գործողությունը եւ երրորդը իրավական հարցը։ Հիմա գիտեք ինչ, ժողովուրդ, այս որ անդադ ցույց եմ տալիս, սա գիտեք ինչի մասին է։ Մենք սա Հայաստանի միջազգայինորեն ճանաչված սահմանն է։ Եվ Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված սահմանը մենք ուզում ենք, որ բոլորը Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը ճանաչեն, բայց մյուս կողմից մեկ-մեկ տպավորությունը, որ մենք ինքներս Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը չենք ճանաչում։ Ինչ որտեղ սկսում է երկիրը, հասկանում եք, մենք չպետք է նայենք ինչից է 50 մետր հեռու, 100, որտեղ էլ սկսի, ինչ որ մի բանից 50 մետր հեռու է, 100 մետր էս կոմա, 50 մետր է, 5-3 սանտիմետր, մեր խնդիրը հետևյալն է, մի միլիմետրի ճշտությամբ մեր երկրի տարածքը որոշենք։ Հիմա, երբ որ խոսում ենք տների մասին, մենք հարցը պետք է ձևակերպենք մի ձև, այդ տունը Հայաստանի Հանրապետության տարածքում է, թե Հայաստանի Հանրապետության տարածքում չի։ Եթե Հայաստանի Հանրապետության տարածքում չի, ժողովուրդ ջան, Հայաստանի Հանրապետության կառավարությունը, եթե Հայաստանի Հանրապետության տարածքում չի, պատկերացրեք, եթե դուրս է իրավական տարածքից, ինչ պատճառով էական չի, Հայաստանի Հանրապետության կառավարությունը պետք է ասի, հարգելի քաղաքացի, մի տունա, թե 3 տունա, թե 5 տունա, այս տունը ինչքան պետք է քեզ փոխատուցենք, որ դու Ոսկեպար գյուղում ուրիշտեղ գանգ մենք տուն կառուցենք, դու
փողը տանք դուք կառուցեք, այն տները, որոնք սահմանին այնքան մոտ են, որ մարդը կասի, գիտես ինչ, ես չեմ ուզում այս տանը ապրեմ, ես չեմ ապրելու այս տանը, կասենք շատ լավ, նույն շուրնող գյուղում, էլի նույն հասնա, որտեղ է սկսում ժողովուրդ Հայաստանի Հանրապետության սահմանը. Բայց ապրում են շուրնող ժողովուրդ. Այո, իհարկե, ոչ միայն ապրում են, այլև քանի տուն ենք այնտեղ սարքում, իհարկե, էլի մեր շինա, հա, 13 տուն ենք սարքում, այսօր էլ սահմանամերձ գյուղերում ասում ենք, այսօր էլ բանում, ոսկեպարում, ասում ենք 16 միլիոն տալիս ենք, մայր գումարնել ենք տալիս, տոկոսնել ենք տալիս, վերցրեք տներ սարքեք, սարքել եք, քանի հատ եք սարքել, խնդրեմ, այս իմ ասածը ընդունենք որպես նախաբան, հիմա խնդրեմ առաջին հարցը. Հարգելի ոսկեպարտիներ, խնդրում եմ ուղղակի լսեք նրանք ինչ են հասկանում։ Մեր պարոն վարչապետը, թե մեր կառավարությունը ոչ մեկ չի ուզում տարածք տանի տան տեղի տեղը, ոչ մեկ չի ցանկանա կյանքում, չի ցանկանա պարոն վարչապետը, որ տարածքները տա։ Կա փոխանակման հարցեր, պարոն վարչապետ, ժողած կամ բերքաբեր գյուղի են տարածքում, նանց ճանապարհ, նանց 800-900 հեկտանդի հող ունենք, որ նրանց ճանապարհը մեզ ճեղով գալիս է, եթե կարաք փոխանակեք։ Ես էլ եմ ասում, եթե մենք չենք ընդունում, որ մեր երկրի տարածքը էսա, ունի շխի պետք ընդունի, որ մեր երկրի տարածքը էսա, հասկանում եք։ Ես ողջունում եմ ձեր ասածը, որ ասցիկ ուզում ենք, որ ազատ ապրենք այս տեղում եւ այս սահմանում, դուք եւ մենք ստեղ կարանք ազատ ապրենք այն պայմաններում, երբ որ Հայաստան-Ադրբեջան սահմանը լինի նենց մոտավորապես իրավիճակը, ոնց որ Հայաստան-Վրաստան կամ ավելի ճիշտ Հայաստան թեկուս Թուրքիա սահմանին, որտեղ մեր երկրի տարածքը եւ իրանց երկրի տարածքը պարզ է, իրականում այս սահմանագծումը մի բանի մասին է, երբ որ մենք սահմանը գծում ենք, մենք մեր գյուղերի եւ ոսկեպարի առաջ մի հատ մեծ ու բարձր պարիսպ պենք կառուցում, անտեսանելի է այդ պարիսպը, բայց այդ պարիսպը կառուցվում է իրավունքի տեսակետից, օրինականության տեսակետից, մենք պետք է գանք մեր տարածքին կանգնենք, ժողովուրդ ջան, որպեսզի այն մյուս տեղերում պրոբլեմ չառաջացնենք, եւ երկրորդը, տեսեք, մի ասեք, էլի խնդրում եմ, մի ասեք, որ մենք ես կանենք, են կանենք, ես գիտեմ մենք ինչ կարանք անենք եւ ինչ չենք կարանք անենք, բայց եթե նույնիսկ ձեր ասածը 100% ով իրականություն ա, մենք պետքա պատերազմ թույլ չտանք, պետքա թույլ չտանք, ում հողերը, մեր այ շատ ճիշտ բան ասցի, մեր հողերից ոչ մի միլիմետրի մասին խոսք չի գնի, չէ, մի րոպե, դուք ուշադիր չէիք, ես ասում եմ հետևյալը, մենք այդ խոսակցությունը տանում ենք, ասում ենք տվեք մեր հողերը, իրանք էլ ասում են մեր հողերը տվեք, մենք այդ բոլոր հարցերը ասում ենք 31-4, իրանք ասում են, որ ձեր գյուղերից ոչ մեկը մեր տիրապետության տակ չի, ես վերջերս, ես ձեզ ուզում եմ մի բան ասեմ, մեր սահմանագծման հանձնաժողովը եկել է անվտանգության խորհրդում ներկայացրել է Հայաստանի Հանրապետության սահմանները, մենք այսօր մի միլիմետրի ճշտությամբ գիտենք Հայաստանի Հանրապետության սահմանը որտեղ է, գիտենք,